Եթե դուք էլ եք ինձ պես նոր կարտոֆիլի սիրահար, ապա առաջարկում եմ այն պատրաստել այս տարբերակով։ Ստացվում են հյութեղ ու անուշահամ կարտոֆիլներ։ Եկեք պատրաստենք այն։ Սկզբում թավայի մեջ լցնում ենք ձիթայուղ, լավ տաքացնում, այնուհետև ավելացնելու ենք մեր լվացած կարտոֆիլները։ Պատրաստելու ենք միջինից ցածր կրակի վրա փակ կափարիչով, որպեսզի կարտոֆիլները եփվեն։ Իսկ եփվելուց հետո արդեն սկսում ենք կարմրացնել դրանք։ Երբ կարտոֆիլները գրեթե պատրաստ են, ավելացնում ենք կարագ, համեմում ենք աղով և կարմիր կծու և քաղցր պղպեղներով։ Սամիթը կտրատում ենք շատ մանր և ավելացնում կարտոֆիլի վրա։ Իսկ ամենավերջում ավելացնում ենք մանր քերիչով անցկացրած սխտոր։ Սամիթն ու սխտորը ավելացնելուց հետո վերցնում ենք կրակից և արդեն կարող ենք մատուցել այն։ Անուշահոտ, անուշահամ և կարմրաթուշ կարտոֆիլները արդեն պատրաստ են։ Դե ինչ, չմոռանաք միանալ ինձ հեշտ և համեղ բաղադրատոմսեր գտնելու համար։ Իսկ կարտոֆիլը կարելի է մատուցել տարբեր աղցաններով, խավարտներով կամ հենց այսպես։ Եթե հավանեցիք բաղադրատոմսը, կարող եք թողնել ձեր մեկնաբանությունը։ Բարի ախորժակ։